Լույսը վառեք, եթե կարելի է, լույսը վառեք, բարև ձեզ, մենք հիմա ստրիմ ենք սկսում, ուղղակի այս վերջի պահերին որոշեցինք սկսել ստրիմը, տեսեք, ծանոթացեք, սա չեմպիոն թիմն է, անդեղ շնորավորում են արդեն League of Legends-ի դեկտեմբերի 2018, նոր տարենա, մրցույթն է, ուրեմն ինչ է, տղեք, ձեր թիմի անունը խնդրում եմ, թիմ Solo Top, ձեր անունը, Հակոբ, շատ հաճելի է, շնորհավորում եմ, դուք հիմա ուղիղ եթերում եք, ձեզ հիմա 150,000 հոգի մարդանայելու այսօր, նենց որ դուք չեմպիոնն եք, ճիշտ է, թիմով Solo, մյուսը, ուրեն թիմակիցները, ահ, տեսեք, ուրախանում են մարդիկ, այստեղ չեմպիոններն են, Տոնի, ուրեն, Դակ, ուրեն, շնորհավորում եմ, նաև շնորհավորում եմ, սա էլ մյուս թիմն է, տեսեք, չեմպիոնները շնորհավորում են ֆինալիստներին. Եթե պետք է նշել, որ մյուս թիմը պրոֆեսիոնալ թիմ էր, բայց այսօր պարտվեցին, տենց ստացվեց, ոչինչ, ստացվում է, Սա X-Arena, ես ուղղակի ես փորձեմ մեկնաբանել, X-Arena Gaming ակումբում ենք Մոսկովյան 31-ում, որ գտնվում է League of Legends-ի Հայաստանի, նու կարելի ասել Նոթ Արենայի դեկտեմբերի կայանալի առաջնությունը վերջացավ, սա ֆինալի հատվածներ, տղաները կրեցին, պետք է նաև նշեմ, որ հաղթող թիմը գրեթե ամբողջությամբ բաղկացած էր մեր շատ սիրելի սիրահայ հայրենադարձ տղաներից, ահա նորից շնորհավորենք, կներես անունդ մոռացել եմ, Թորոսին շնորհավորենք, տեսեք Նոթ Արենայի չեմպիոնն է, ձեզ էլ շնորհավորեմ, տեսա ոնց էիք դուք բալետանում, էլում չեմ շնորհավորել, տղաներ, ձեր անունը մոռացա, Նժդեհին շնորհավորենք, Հայաստանի չեմպիոնն է, ձեր անունը մոռացա, Դրո, ճիշտ է, Դրոյին շնորհավորենք, Հայաստանի չեմպիոնին League of Legends-ի, տղեք ոնց էր, ես մի երկու բան հարցնեմ, էլի դժվար էր խաղը, տեսա որ 3-0 հաղթեցիք, բայց մի երկու բառով ասեք, էլի դժվար էր, թե ասենք շատ, այսինքն ուժեղ թիմ էր, ճիշտ է, կարելի է ասել խոսալ նրա մասին, որ League of Legends-ը Հայաստանում լավ մակարդակի վրա է, նորմալ, այսինքն արդեն կարանք սկսենք մտածել նրա մասին, որ Արտասամանյան թշնամիներ, հակառակորդներ մանգանք փորձենք իրանց էլ հաղթել, ճիշտ եմ հասկանում, սյո, շնորհավորում եմ, քիչ հետո մրցանակաբաշխությունը կլինի, ոչ մի տեղ չգնաք, ձեզ էլ պետք է շնորհավորեմ, ձերքով արեք հայրին, ծանոթացեք, սա Հակոբն է, որ այսօր հոսներ հիմնականում, չէ, ինչի համար, մերսին ձեզ, մեզ մերսի պետք չի ասել, պետք է նաև շնորհավորել, ուր է, ես մոռացա, ձեր անունը կհիշացնեք, Էդոին էլ շնորհավորենք, դուք շատ լավ եք խաղացել, տղաներ ջան, ոչ մի ձեր, այն որ ասում է տրամադրությունը մի քցեք, ամեն ինչ դեռ առջևում է, Տակ, որտեղ են մեր հաղթողների մրցանակները, որտեղ են, խնդրում եմ ասեք բերեն, եթե կարելի է մրցանակները, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ մեր հետ էիք, այսօր ուղղակի շատ կարևոր օր է, քանի որ X-Arena ակումբում անցավ լոլի լավ հավեսով առաջնություն, հիմա շուտով կլինի մրցանակաբաշխությունը, բայց այդեղ արդեն ձեզ դրանով չենք ձանձրացնի, այնպես որ շնորհակալություն, որ մեզ հետ էիք, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, պետք է նաև նշեմ, որ շուտով կրկին լինելու է առաջնություն, և Counter Strike, տեսեք, և LOL, և մտքեր կան PUBG անցկացնելու, այնպես որ եթե մտքեր կան անպայման միացեք մեզ, և ուղղակի հետևեք Նոթ Արենային,